Առաջին, ինչպես արդեն իմացաք, եւ երեք այդ մասին մամուլում շատ է խոսվել, երեք չարաչորվա երեկոյից սկսած, 2019 թվականը հետ ճգնաժամային Հայաստանում ռեկորդային ՀՆԱ-ի աճի տարի է։ Այդ ՀՆԱ-ի աճը կազմել է 7.6%։ Ավելի վաղ հայտնի դարձավ, որ տնտեսական ակտիվության ինդեքսը նույնպես շատ բարձր է եղել 2019 թվականին, կազմելով 7.8%։ Այս ցուցանիշների ձեռքբերման առումով պետք է նկատի ունենալ ինչպես օբյեկտիվ, այնպես էլ սուբյեկտիվ, ինչպես ներքին, այնպես էլ արտաքին բազմաթիվ պատճառներ։ Դրանց մասին մեր ընկեր տնտեսագետ պրոֆեսորները հարգարժան կխոսեն, ես միայն ասեմ, որ մեր երկրի զարգացման որոշ ներքին ցուցանիշներ եւ ՀԱՏՄ-ում անդամության որոշ ցուցանիշներ ուղղակի թելադրում են ավելի լուրջ վերաբերմունք իրենց նկատմամբ, որտեղ ճանապարհ են բացում նոր ուղղությունների զարգացման, նոր հետաքրությունների դրսևորման համար։ Մասնավորապես ուզում եմ ասել, որ Հայաստանի տնտեսության մեջ 2019 թվականին բացի գյուղատնտեսության ինչպես մյուս բոլոր առաջնային ճյուղերը ապրել են էական զարգացում։ Թեղուտի հանքավայրի շահագործման հաշվին արդյունաբերությունը 2 անգամ ավելի մեծ աճ է արձանագրել, քան 2018 թվականին։ 4.5% մոտավորապես աճ է ապրել շինարարությունը, որը նույնպես տպավորիչ տոկոս է եւ խոսում է այս ոլորտի հետաքրքիր զարգացման մասին Հայաստանում։ Հետաքրքիր ցուցանիշ ասեմ ձեզ, որ մտածելու առիթ է տալիս ավանդները մեր բանկերում քաղաքացիների ավանդները ավելացել են 22.4%-ով։ Սա եւ լավ է, եւ մտածելու առիթ է տալիս։ Լավ է այնքանով, որ այդ ավանդները արտաքին տրանսֆերտների եւ ներսում վաստակած գումարների հաշվին էապես մեծացել են եւ գնացել են որպես ավանդ բանկային հաշիվների, կազմելով Հայաստանում 6 միլիարդ դոլարին համարժեք գումար։ Բայց մյուս կողմից էլ սա խնդիր է, որովհետեւ դա նշանակում է, որ այդ ավանդատունները չեն գտնում ձևեր իրենց ավանդները որպես ներդրում, ինվեստիցիա ներքին կազմակերպելու համար, որպեսզի ստանան ավելի բարձր դիվիդենդներ, քան եթե դրանք տեղավորեին լոկ բանկերում։ Սա խնդիր է, որի մասին պետք է մտածի պետությունը, որովհետեւ երբ որ մենք դրսում ինվեստիցիաներ ենք փնտրում, ներդրումներ ենք փնտրում, մենք առաջինը նկատի պետք է ունենանք մեր ներքին ռեսուրսը, ներքին հնարավորությունները եւ այդ արդեն առկա հնարավորությունները օգտագործելու հնարավորությունը։ Մեր երկրում վարչարարության կատարելագործման հաշվին ստվերից հանվել եւ նոր զարգացում է ապրել հարկերի հավաքումը, եւ միայն դրա հաշվին 1 միլիարդ դոլար պետությունը լեգալացրել է գումար, երևի նախկինում էլ անցյալում էլ գոյություն ունեցող, բայց 19 թվականին դրանք լեգալ գումարներ են դարձել, շատ մեծ հարգանք ներշնչելով մեր հարկային եւ Թուրքիր հավաքող մարմինների նկատմամբ։ Այդ 1 միլիարդի կեսը 500 միլիոնը գնացել է մեր գործարարներին, ուրեմն գիրավճարները կոմպենսացնելու ճանապարհով։ Պարտք, որ ուներ պետությունը 5-6 տարվա պարտք, այդ պարտքը փակվել է 2019 թվականի երկրորդ կեսին, եւ սա արդեն խոսում է նրա մասին, որ պետություն բիզնես հարաբերությունները ավելի առողջ, ավելի լավ փոխշահավետ ուրեմն հարաբերությունների մեջ է։ Մյուս կես միլիարդը 500 միլիոնը մտել է պետական բյուջե եւ գնացել է ուրեմն որոշ առաջնահերթ կարիքներ փակելու նպատակով։ Մասնավորապես, ինչպես գիտեք, 10%-ով աճել են ուսուցիչների, բժիշկների աշխատավարձերը, ավելացել են զինվորականների աշխատավարձները, նվազագույն աշխատավարձը արդեն դրա մասին շատ է խոսվել, 55,000-ից դարձել է 68,000 դրամ։ Պետությունը իր վերջի տասնամյակի մեջ հաստատ առաջին անգամ վարչի վերցնելու բյուջեի ուրեմն դիֆիցիտը փակելու համար, որովհետև դա անելու է իր ներքին ռեսուրսների հաշվին։ Սրանք առողջացման միտումներ են, որոնք գալիս են ասելու, որ եթե այս ոլորտը շարունակական զարգացման, այդ ոլորտները շարունակական զարգացման հնարավորություն ստանան եւ ավելի լավ աշխատանքի դեպքում կարող են դառնալ կայուն զարգացման լուրջ նախապայմաններ։ Սա մեկ։ Երկրորդը, Հայաստանը ՀԱՏՄ շրջանակներում ապրել է էական զարգացում։ Եթե մեր
ընդհանուր առմամբ վերցած մեր արտահանումը աճել է մոտավորապես 10%-ով, մի քիչ պակաս, 9%-ով, ապա ԵԱՏՄ ներսում և առաջին հերթին դեպի Ռուսաստան մեր արպրանքների արտահանումը ավելացել է առաջանցիկ արագությամբ 10%-ից ավել, մոտ 11%։ Մեր գլխավոր տեսական գործընկերը աշխարհում շարունակում է մնալ Ռուսաստանը, ռուսական ներդրումներն են Հայաստանում կազմում 51%-ը մեր բոլոր ներդրումների, Ռուսաստանից ուղիղ տրանսֆերտներն են կազմում Հայաստան մտած բոլոր տրանսֆերտների 63-ից 65%-ը, Ռուսաստանն է շարունակում մնալ մեր արտագնա աշխատուժի գլխավոր երկիրը, և այստեղ մենք կարիք ունենք լրացուցիչ թափանցիկության վիճակագրական տվյալների մեջ, որոնք խիստ անբավարար են և հնարավորություն չեն տալիս դեռևս երկար բարակ դատողություններ անելու այս ոլորտի մասին, և ուզում եմ ասել, որ Ռուսաստանի դերը կարևորվում է նրանով, որ նա մեր պատրաստի, դրա մասին խոսի պրոֆեսոր Թավադյանը, պատրաստի արտադրանքի գլխավոր շուկան է մեր տնտեսության համար, հաց ու ջրի նման անհրաժեշտ է զարգացնել վերամշակող արդյունաբերություն, ինչպես որ դա նախանշված է կառավարության նախանցյալ տարվա հայտնի ծրագրային փաստաթղթերում, նկատի ունենալով, որ պատրաստի արտադրանքի արտադրանքն է, որի արտահանումն է մեզ հնարավորություն տալիս լրջորեն հոգալու մեր սոցիալական կարիքների բավարարումը, լրջորեն հնարավորություն է տալիս զարգացնելու մեր հասարակության առաջին պահանջները։ Ուզում եմ ասել, որ շատ կարևոր է, որ տուրիզմն է զարգացում ապրել, մենք երրորդ տարին է անընդհատ մոտենում ենք 2 միլիոն զբոսաշրջիկների խորհրդանշական թվին, բայց այլ չենք ասել, 1.890.000 զբոսաշրջիկ է մտել Հայաստան 2019 թվականին, և այդ 1.890.000 զբոսաշրջիկներից ամենամեծ խումբը, դժվարանում եմ տոկոս ասել, ենթադրում եմ մոտ 40%-ը մեր երկիրը եկել Ռուսաստանի Դաշնությունից, մյուս մեծ զբոսաշրջիկային խմբերն են Վրաստանից եկող, հիմնականում մեր հայրենակիցները և Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստան մտնողները, դրանից հետո գալիս են Եվրոպայի և մյուս երկրների ուրեմն ներկայացուցիչները։ Զբոսաշրջության զարգացումը վերամշակող արդյունաբերության և բարձր տեխնոլոգիաների ոլորտի հետ հնարավորություն է տալիս ասելու, որ Հայաստանը այս 3 հսկաների վրա հիմնվելով կկարողանա հետագայում զարգացնել իր տնտեսությունը 4-րդ սերնդի արդյունաբերական հեղափոխության պահանջներին համահունչ և նրա հրամայականի ներքո։